Ձեզ սիրելի ֆուտբոլասերներ, footballem.com-ի հայկական ֆուտբոլի շուրջ հաղորդաշարի հերթական թողարկումն է եւ այսօր մենք հյուրընկալել ենք նախկին անվանի ֆուտբոլիստ փորձառու մարզիչ Հայաստանի ազգային հավաքականում Լոռիում, Արարատ 2-ում եւ մի շարք հայկական թիմերում մարզական հսկայական փորձ կուտակած Ռազմին Գրիգորյանին, բարև ձեզ պարոն Գրիգորյան, շնորհակալ ենք մեր հրավերը ընդունելու համար։ Ես եմ շատ շնորհակալ։ Պարոն Գրիգորյան, իմացանք, որ Արարատ 2-ը, այսպես ասած, դադարեցնում է գոյությունը, դուք գլխավոր մարզիչն էիք մրցաշրջանի սկզբում, ինչպես ստացվեց։ Ու վերջի խաղը խաղացինք, արդեն թիմին ուղարկել էին կարծակորդի մինչև ամսի 20-ը, երեք մի շաբաթ հետո ապուրից տեղը կացրեցին, հենց հավաքվեցին ու այդ նորությունը եղավ, շատ անսպասելի էր, բայց ամեն դեպքում կյանքը շարունակվում է, ուղղակի այն ա մի քիչ ցավալի, որ ուղիղ մեկ տարի աշխատեցինք, ամեն դեպքում իմ կարծիքով շատ լավ կոլեկտիվ էր հավաքվել, շատ լավ երիտասարդ ֆուտբոլիստերով, բայց դա ակումբի ռեկավարության որոշումն է, որը պետք է հարգենք։ Տեսնանք ինչ կլինի, ուղղակի այն ա հարցը, որ իմ առաջնահերթ մտահոգությունը այն ա, որ տղաների հետ կապված հետագա իրանց ճակատագիրը ոնց կարողանի, որտեղ երիտասարդ շատ լավ ֆուտբոլիստներ ունեին, երիտասարդական հավաքականի, պատանեկան հավաքականի ֆուտբոլիստներ կային, որոնք արդեն գարային լուրջ հաջողությունների հասնեն, բայց ինչ ասեմ, դա աստված, որ այդ տղաները թե մեր օգնության, թե ամեն ինչ պետք է անեն, որ գոնե ինչ-որ ակումբներ նորից կարողանան, որ սկի առաջի թիմի հետ որ ֆուտբոլիստներ կան, որ կարողա միանան առաջի թիմին, բայց ամեն դեպքում ցավալի է, բայց փաստակյանը շարունակվում է։ Ուղղակի իմ ամենամեծ մտահոգությունը դա, որ այդ տղաների հետ կապված ամեն դեպքում աշխատանք կատարվեց, մեր և երկրորդ թիմի առաջի թիմի հետ կապված համագործակցությունը շատ լավ էր, միջազգային բարդանի հետ մենք ամեն հարցում իրար հետ խորտակցել ենք, ուղղակի անսպասելի էր, բայց դե ամեն դեպքում ունենք այն, ինչ ունենք։ Հենց այդ թեմայի վերից ենք խոսել, պարոն Գրիգորյան, շատ կարևոր է, որ գլխավոր թիմը նաև ունենա երկրորդ թիմ, որտեղից հեռանկարային ֆուտբոլիստները եւ այն խաղացողները, ովքեր քիչ խաղաժամանակ են ստանում, դրսևորվելու հնարավորություն ունենան։ Համամիտ եք, որ Արարատի արդյունքները թե ընդհանուր կտուժի Արարատ 2-ի փակվելով։ Չեմ կարող ասեմ ոնց կլինի, բայց ամեն դեպքում, որ առաջի թիմերը երկրորդ թիմը պետք է անենան, դա իմ համոզմունքն է, որ պարտադիր պետք է ունենան թիմ, բայց դե ցե կարելի շատ գործոններ կան, որ մենք տեղյակ ենք, էլի այնտեղ ֆինանսական խնդիրներ կարելի եւ այլն, բայց ամեն դեպքում, որ երկրորդ թիմ պետք է թիմեր ունենան, դա պարտադիր է, չնայած ինչ ձևաչափով կխաղան, թե իմ առաջի խմբի առաջնությունը ուրիշ ձև կլինի, երկրորդ փոխարինողների կազմի առաջնություն կլինի, բայց ամեն դեպքում երկրորդ թիմը անկախ նրանից հիմա մենք խաղում ենք, թե չենք խաղում, բայց երկրորդ թիմերը պարտադիր են, դե երկրորդ թիմից է ֆուտբոլիստների մատակարարում առաջի թիմի, որը իմ կարծիքով մեր մոտ քիչ թե շատ ստացվում էր, բայց դե հիմա այդ է իրավիճակը։ Պարոն Գրիգորյան, իմանալով ձեր ոչ միայն մարշական, այլ նաև մարդկային հատկանիշները, վստահ ենք, որ բոլոր ֆուտբոլիստների հետ անհատապես հոգ եք տանում, այսպես ասած, եւ այն խաղացողները, այն Արարատ 2-ի, որոնք այս պահին թիմ չունեն, արդյոք ձեզ հետ կապ պահում են եւ արդյոք օգնում եք նրանց որովհետեւ տեղափոխվելու հարցում։ Արմեն ջան, ես ասեմ, թող բան չթվա, ամեն օր ֆուտբոլիստների հետ նենց սիտուացիա, ճիշտ ասած, նենց կոլեկտիվ ենք ստեղծել, գիտեք ինչ, ինձանից առաջ ես չեմ անում ինչ ա եղել, ամեն դեպքում ես որտեղ գնում եմ, իմ մոտ հենց ա, որ առաջնահերթ պետք ա ֆուտբոլիստների հետ մարդկային հարաբերությունը նա իմ մոտ, ֆուտբոլային որակները եւ այլն, բայց ամենակարևորը փոխհարաբերությունները նա մարդկային, որովհետեւ այսօր, որ մենք ասում ենք 17-18 տարեկան մարդիկ կան, որ ասում են 17-18 տարեկան երեխա, ես էլ բառը չեմ սիրում երեխա, իրանք արդեն 50 տղեկ են, այսօր 17-18 տարեկան տղեկը պետք է արդեն մեծ ֆուտբոլ խաղա, ու մեր մոտ դրվածքը նենց էր, որ միշտ մենք մեր մարզական շտաբը
միշտ ասել է տղեկին, որ դուք արդեն մեծ հասուն տղեկ եք, որ ասում են 17 տարեկան երեխա հետ ես չեմ ընդունում, բայց կապը պարտադիր։ Դաժե այն սիտուացիա եղավ, որ անցած տարի ես ու թիմը ընդունեցի, առաջի նենց ստացվեց, որ առաջի խաղա շրջանից հետո մոտավորապես 10 հոգի թիմից ֆուտբոլիստ տենց ստացվեց, որ հետները կանջեցիք, խոսացինք մենք ու այդ տղեկին հրաժեշտ տվեցինք, բայց մինչև այսօր մենք նենց ենք բաժանվել, որ մինչև այսօր կապը կա, որտեղ մենք տենանք շատ ջերմա, որտեղ մենք իրանց համար ամեն ինչ անում ենք, թեկուզ թիմում չէին, բայց անձամբ ես աշխատեցի, որ ֆուտբոլիստներ կան ինչ-որ տեղեր տեղավորել, խոսալով և այլն, որ ինչ-որ տարիքային խնդիր կար։ Իսկ նույնը այսօր է, որ բոլորի հետ պարտադիր, բոլորի հետ կապը կա, ինչով կարողանանք օգտակարանենք, որը տղեկին դուրս չմնան, էլի, որտեղ իրոք լավ ֆուտբոլային տղեկ է։ Վստահ ենք, որ առաջարկների պակաս չունեք, ինչ իրավիճակա, երբ կտեսնենք նորից գործի մեջ ձեզ։ Ինտենց կոնկրետ չեմ ասի, այո, խոսակցություններ կան, տենց, բայց միջև մեր բնավորության համաձայն մի բան չեղած սկսում ենք խոսալ դրա մասին, և կլինի արդեն այդ վաղ կխոսանք այդ մասին, բայց հա, կան, խոսակցություններ կան, բայց որ ասեմ կոնկրետ վերջնական փուլում է և բան, հետո ամեն դեպքում մի քիչ մեր ֆուտբոլում, հայկական ֆուտբոլում ամեն որոշում կայացնելուց պետք է չվռազես, էլի, որ դեռ մի քիչ արդեն շատ է խառնվում իրար ամեն ինչ, դի կոնկրետ, որովհետև ինչ ճանաչողներ է գիտեմ, որովհետև ես որդինում է աշխատեմ, ոսկի ամբիցիաները շատ մեծ են լինում, նպատակներ պետք է լինեն, նենց չի, ես չեմ աշխատելու համար, ամեն դեպքում պետք է ամեն ինչը ֆուտբոլային բարձր մակարդակի վրա լինի, որ թե չէ ուղղակի որ վերցնենք, հա աշխատանք չկա, աշխատենք, այս բան չկա իմ մոտ, ինձ որ պետք է կոնկրետը լինի ու նպատակ պետք է լինի, թե չէ ուղղակի այս բան չի կարելի։ Պարոն Գրիգորյան, ձեզ հետ բազմիցս շփվել եմ նաև այն ժամանակ, երբ հենց աշխատանք չունեիք ու դաթարների փուլում էիք, հետաքրքիր է, այսպես ընդհանուր առմամբ ինչ են տալիս այդ դաթարները, ավելի խորը վերլուծություններ, ավելի ֆուտբոլային առումով, սենց ասած անուղակի առ ճիշտը դաթարն է, թե գործի մեջ լինելը։ Չէ, դե բնականաբար գործի մեջ լինելը, բայց դաթարն է իր խնդիրն, նայած ի՞նչ դաթարը, օրինակ դու կարող աշխատանքի մեջ ելնես, բայց նենց օրինակ անցած տարվա մեր այս պրոբլեմները երկրի հետ կապված, աշխատանք կար, բայց մի տեսակ չէի կարող շատ կենտրոնանալ, էլի, այդ մեր պատերազմական այս վիճակը և այլն և այլն, ամենայն դեպս այն վիճակով էլ, որ երևի դուք եք գիտեք, որ որդիս էլ այդ պրոցեսի մեջ էլ մասնակցեց պատերազմին, ու այդ արդեն դու ուզում ես անես, որովհետև թիմը, այդ տղեկին պետք է պարապմունքներ անցկացնես, բայց եղել են իրոք օրեր, որ դաժե այն սիտուացիա եղավ, որ ես մի շաբաթ թիմին հանգիստացի, որովհետև իրոք ես հոգեպես չէի կարում, դե բոլորը այդ մարդկային բանը կհասկանան, խոսքի որդիդ պատերազմի դաշտումա դու չես կարա, իրոք չես կարա, բայց ինչ ասեմ, փառք Աստծո, իր այդ կապված խնդիրները անվիրավորվեց և այլն և այլն, բայց ամեն դեպքում փառք Աստծո այսօր լավ է, ամեն ինչ լավ է, հուսով եմ կվերադառնա նորմալ ու կշարունակ իր կարիերան, դե դրանով ոնց կստացվի։ Բարի վերադարձենք, մաղթում Դավիթին։ Ի դեպ Դավիթ Գրիգորյանը, Ռազմիկ Գրիգորյանի որդին, դարպասապահ է Հայաստանի մինչև 17 տարեկանների, եթե չեմ սխալվում, հավաքականում է հանդես եկել, Արցախ ֆուտբոլային ակումբում է հանդես եկել, և բարի վերադարձենք մաղթում և հետագայում արդեն լավ կարիերա մաղթենք Դավիթին։ Պարոն Գրիգորյան, այնպես է ստացվել, որ Հայաստանի հավաքականի են մարզչական շտաբը Արթուր Պետրոսյանի գլխավորած, դուք էլ օգնում էիք, դուք Սարգիս Հովանեսյանը, Հայկ Կիրակոսյանը ներկապային այսօրվա օրով առանց աշխատանքի եք, հնարավոր է այդ կոլեկտիվին նորից տեսնենք։ Չէ, մի քիչ կատակով ասեմ, էդի բոլորս իրար այդ պայմանավորված եղավ, երի որ տենց անենք, երևի ինչ-որ մի հատ բան կա,
որ կարողանեն ստացվի, որ սենց ասեմ, ասպաստա շատ լավ կլնի, որ նորից 4-ս միանանք իրար ու իրար հետ աշխատենք, բայց ամեն մեկս իրեք տարբեր արդրու շվեցարյան մասակոն Ռուսաստանում է, ես ու Հայկն ենք ստեղ, բայց ամեն դեպքում չես կարա իմանաս, ինչ կարող է այդպես մի հատ հանգամանք լինի, որ իրար հետ աշխատենք, բայց պաստորեն ստացվեց նենց, որ 4-ս իրար հետ մրցաշրջանից հետո ու սենց ստացվեց. Երևի ինչ-որ մի բան կա էլ է։ Պարոն Գրիգորյան, կցանկանայի ձեր կարծիքը իմանալ ամենաշարգվող թեմաներից մեկին, հայկական ֆուտբոլում լեգիոներների լիմիտի լինել չլինելու վերաբերյալ, ինչ եք կարծում, պետք է մեզ լիմիտ ավելի խստացված, քան ունենք։ Գիտեք ինչ, ես լեգիոներներին ընդհանրապես դեմ չեմ եղել, լավ լեգիոներները միշտ պետք են ցանկացած թիմի, նամանավանդ հայկական թիմերին։ Գիտեք ինչ, լեգիոներ ասելով հասկանում ենք, որ ես էլ եմ լեգիոներ եղել արտասահմանում խաղալուց, ու հասկանում ես դու ինչքան պետք է կարգով բարձրվես, որ տեղացի ֆուտբոլիստներից, բայց առաջի խմբի հետ կապված դի ընդհանրապես խոսքս վերաբերվում է, գիտեք ինչ, առաջի խմբում թիմեր կան, որ դու ստեղ թիմեր չեն, իրանք պայքարում են բարձրագույն դարում։ Իսկ Պրեմիեր լիգայում, այո, լիմիտը պետք է մի քիչ, հիմա երկու հոգին շատ քիչ է, գոնե հիմա այս տարի սարքում են երեք հոգի, ինչքան դիտեմ, երեք տեղացի պետք է պարտադիր խաղա, բայց իմ կարծիքով երևի գոնե 4 պետք է հայ ֆուտբոլիստ խաղա, եթե 10 թիմով մասնակցենք, պատկերացրեք ամեն տուրում, խոսքի 40 հայ ֆուտբոլիստ է խաղում, դա արդեն մեր հավաքականների համար էլ է պլյուս լինելու, որտեղ ինչ դու խոսքի 20 հոգի ֆուտբոլիստից ընդրություն կատարես, ինչ 40-ից, դա բնական է, բայց ամեն դեպքում 4 հոգին ինձ թվում է նորմալ է, բայց եթե մենք կարողանանք այն մակարդակի հասնենք, որ արդեն ավելի քչացվի, մեր նման երկրների համար պետք է լիմիտ լինի, բայց ես կոնկրետ, որ ընդհանրապես լեգիոներները չլինեն, դա ճիշտ չեմ համարում, պարտադիր օրինակ Հայաստանի անկախությունից երբ հիշեք առաջի լեգիոներները եղան 97-ին Երևանը, որ Երևանը հետ վաղ բերեցին Մալալ, հիշեք Մալալին, երևի իմ կարծիքով Հայաստանի ամբողջ ես ֆուտբոլային պատմության մեջ, իմ համար իրանման բարձրակարգ լեգիոներ մենք չէի ասի չենք ունեցել, բայց ինքը ամենատաղանդավոր շատ ուժեղ ֆուտբոլիստ էր, բայց իրոք Արարատ Արմենիայում ունեցել, օրինակ եթե նայեք, խոսքի վերցնենք Մալալին ու հիմա գիվա շատ երիտասարդ ֆուտբոլիստներ կամ ֆուտբոլասերներ կարող չէ հիշել իրա խաղը, բայց վերջի երկու տարվա հետ կապված, օրինակ եթե Կոջոյի նման, Արարատ Արմենիայի, Կոջոյի նման լեգիոներ պետք է գա, մենք բոլորս պետք է ուրախ լինենք, Ուրարտոյի, Ուգոյի, Իգոյի, Գիրան, Նանայի նման լեգիոներ, այդ այս լեգիոներներ որը լինեն, մենք այսինքն որոնց կողքին հայ դες հիմա ասում ենք էլի, ուղղակի վերցնենք նայեք, խոսքի Իվոն, ես իր հետ աշխատեմ, մենք իր հետ աշխատեցինք Լոռիում, ինքը տարիքով մեծ տղա չի, 22 տարեկան տղա, բայց իր այդ մոտեցումը, իր պրոֆեսիոնալիզմը, իր ֆուտբոլային որակները, այսօր մեր դաշ տարիքով ֆուտբոլիստներ կլինեն, որ կերազավ, որ նա շատ հետաքրքիր, համարտկային, ֆուտբոլային որակներով շատ ուժեղ ֆուտբոլիստ է, նույնը Նանան, ոնց որ կոնտրակտ պայմանագիր կապեցա, ինքը 2000 թիվ տղա է, բայց իր ֆուտբոլային բաներով նայում ես շատ, այդ գոնե երիտասարդները, որ գալիս են դրսից, բերում են, այդ հենց լեգիոներ, բացակայ լեգիոներ պետք է լինի, որ կողքը մեր երիտասարդներն էլ, ինչու՞ չէ, տարիքով ֆուտբոլիստներ եկան, որ պետք է սովորեն։ Պարոն Գրիգորյան, հավաքականում ամեն ինչ լավ է, դրական է, ուրախացնող է, բայց ակումբային ֆուտբոլը դեռևս, այսպես ասած, չի հասցնում հավաքականի հետևից, ինչ պետք է անել, որ ակումբային ուժեղ ֆուտբոլ ունենանք ու նաև թիմերին տեսնենք Եվրոգավաթների խմբային փուլերը։ Ակումբային ֆուտբոլ լավ ֆուտբոլ ունենալու համար պետք է ճիշտ քաղաքականություն վարվի ակումբներում, այսօր գիտեք ինչ շատ է
մարզչական բանով որ վերցնենք, այսօր մարզիչները երկար ժամանակ չեն ունենում, որ իրանց մտքերը, իրանց գաղափարները հասցնեն ֆուտբոլիստերին, կարող է խոսքի 2-3, 4 խաղ ինչ-որ մի բան այն չլինի ու մարզչին հեռացնեն կամ մարզիչը հեռանա, թազա մարզիչ, նոր մարզիչը գալի իր ֆուտբոլային այդ փիլիսոփայությունով, իր ձևագրով, իր տակտիկական մտահղացումներով եւ այլն, դրա համար բարթանում է ամեն ինչը, դրա համար մարզիչներին մենք չենք կարող ժամանակ տանք, որ ոսկի ինքը իր մտածածը թիմի հետ կատարի։ Հետո ներեք իշխտը ազգային մենթալիտետի հարցը։ Երևի էլի մենք սիրում ենք ամեն ինչ շատ շուտ։ Դեպոզ արդյունքի հետ կապված թիմենք։ Դե հետո գիտեք, ինչ մեր մոտ մի քիչ բան կա, էլի թիմ այսօր թիմ է։ Գիտեք, ոնց ոնցոր են բանի նման, ոսկի բիզնեսի նման կամ խանութի նման, ինչ-որ թիմ բացվում է, էլի։ Դրա համար թիմ, որ ասում են, չի թիմ չեն բացում, էլի թիմը ստեղծվում է, թիմը զրոյից, եթե ուզում ես թիմ ստեղծես, պետք է ստեղծես թիմ իր մանկապատանեկան դպրոցով, քո ինֆրաստրուկտուրան պետք է ներքևից գա։ Թե չէ այսօր մենք վարկյանական ուզում ենք, հա կարանք, այսօր բոլորս է կարանք, խնդիր չկա, թիմը մի քիչ քիչ թե շատ Հայաստանի պայմաններով ֆինանս ունեցա, այսօր ֆուտբոլիստերին կարաս ամեն մեկին աշխատավարձի մոտիվացիան ես, գան, այդ տարի չեմպիոն դառնաս, դու զգաս Եվրոլիգա խաղաս, մի տուր, երկու տուր անցնես, ու մյուս տարի թիմը կարա ծրվի էլ։ Ու այդ շատ խնդիրը։ Դրա համար ես բայց ուզենայի, որ թիմերը մեր մոտ ոնց է սեփականատերեր սա աշխարհում ոնց որ բանա, խորհուրդ է, չէ՞, այդ սալեցի հեկտարով, որ ասում են, նենց չի, որ մեկը կարա թիմը բան չլինի, թիմը սյո, քանդվես գնաց։ Դրա համար տենց ինչ-որ մի բան պետի մտածի, կայուն լինի, այո, պետք է կայուն լինի, մանկապատանեկան ֆուտբոլից սկսած, մինչև առաջի թիմ պետք է ճիշտ աշխատանք տալ, թե չէ ստե այսօր մենք խոսում ենք մեր ֆուտբոլի պատճառները որն է, բոլորս խոսում ենք մանկապատանեկանից 30 տարի է նույն թեման է, բոլորս խոսում ենք մանկապատանեկանից, բայց մենք ինչ ենք անում, որ այդ մանկապատանեկան ֆուտբոլը զարգանա, առաջինը պետք է մարզիչներից սկսել։ Պետք է այդ երեխեք հետ, այդ իրանք երեխա են, էլի, փոքր երեխեք հետ ճիշտ, ես միշտ ասել եմ, որ պետք է նամանավանդ այդ երեխեք հետ, 7-8 տարեկան երեխեք հետ, պետք է պարտադիր ֆուտբոլ խաղացած տղեկ աշխատեն, որ իրանք գոնե ֆուտբոլի այդ ու բենը այդ երեխեքին կարանան ճիշտ ցույց տան։ Այսօր թե չէ ինչ ենք տեսնում, որ չեմ ուզում ոչ մեկին վիրավորացնել, բայց շատ մարդիկ կան, որ իրոք ֆուտբոլի հետ ընդհանրապես կապ չեն ունեցել, բայց ոսկի դասընթացների են մասնակցում ու ուզում են դառնալ մարզիչ ու դառնում են պրինցիպի, որ վերցնենք մի քիչ խորը, նենց չի, որ չեն դառնում։ Ու սկսում են աշխատել երեխեքի հետ, ու գիտեք, այսօրվա ժամանակներն են ծարագա ետում, որ խոսքի 7-8 տարեկան երեխուն այսօր ոչ իմանով չես կարող խաղալ, ինքը կարա քեզ պարապմունքին ես մի հատ հարց տա, դու բան բացատրես իրան, ասես սենց պետք անես, ասի մի հատ ընկեր, հարմար ցույց տվեք, բայց ինքը ինք էդի ցույց չի տալու, արդեն ինքը էդ արդեն խնդիր դառնա։ Այդ երեխան կյանքում այդ մարզիչին ոչ լսելու է, ոչ հարգելու է, եւ դրա ինչի՞ համը, դրա համը եմ ասում, որ պետքա գոնե ֆուտբոլ խաղացած տղեկ լինել այդ երեխեքի հետ պարապող, որ կարանան ցույց տան, դու պիտի ցույց տաս իրանց։ Թե չէ այսօր մեր մոտ փառկացումի քիչ այդ ֆուտբոլային ինվենտարները կա դաշտում, բացի գնդակից ինչ ասես կա, էլ երեխեքի հետ կապված։ Որ մանկապատանեկան ֆուտբոլի թիմերի նայում ես, օրինակ ես շատ եմ տեսել երեխեքի հետ 7-8 տարեկան երեխեքին, բացի գնդակից դաշտում ինչ ասես կա։ Իսկ ընդհակառակը պետք է ամենակ գնդակելու ու ոչ ինչ չէ։ Մնացածը ժամանակի ընթացքում կարող է։ Դրա համար մենք մեր կաշվի վրա էլ ենք զգացել, որ ֆուտբոլիստերը նեղ է 17, 18, 19 տարեկան, 20 տարեկան գալիս են թիմ, արդեն դու այդ ֆուտբոլիստին գնդակ հետ վարվել ես սովորացնում, որ արդեն առաջի խմբի համար ընդհանրապես դու իրան ուրիշ բան պետք է արդեն անես, բայց դու ստիպած ինչ անես այդ։ Կա բան, որ կցանկանաք ավել ասել պանը։ Չէ, միակ ցանկությունս էն է, որ
Ճիշտ աշխատանք տալու ֆուտբոլի հետ։ Մեր հավաքականին հաջողություն ցանկանանք մոտակա խաղերում ու մեր ակումբներն է հսա Եվրոպայի գավաթներն ասում հաջողություն ցանկանանք թոլավ խաղան բոլորից ուրախացնեն տենանք ինչ կլինի։ Շնորհակալություն շատ ծանր։ Ես եմ շնորհակալ։ Սիրելի ֆուտբոլասերներ, ավարտվեց ֆուտբոլ.com-ի հայկական ֆուտբոլի շուրջ հաղորդաշարի հերթական թողարկումը։ Ձեզ հետ Արման Առաքելյանն էր, ես այսօր հյուրընկալել էի Փորձառու մարզիչ, նախկին Արմանի ֆուտբոլիստ Ռազմի Գրիգորյանին, կարծում եմ հետաքրքիր զրույց ունեցանք։ Հետևեք ֆուտբոլին, հատկապես հայկական ֆուտբոլին, մինչ նոր հանդիպում։